Մենք պիտի բոլորս նորանանք։ Այո, հիմա մենք ապրում ենք ուրիշ Հայաստանում։ Պիտի էլը չկա։ Հիմա պետք է աշխատավարձով աշխատող քաղաքական գործիչներ լինեն, այդքան բան։ Այսինքն այն ժամանակ քաղաքական գործիչ էին դառնում, որպեսզի օգտվեն լափամանից։ Հիմա պետք է դառնան նրանք, ովքեր որ պիտի կառուցեն երկիրը։ Եվ այլևս հետ չի գնալու Հայաստանը։ Ոնց որ Նիկոլ Փաշինյանն ասում, հետադարձ ճանապարհ չկա։ Եվ պարոն Ավետիս, քանի որ ընտրություններից խոսեցինք, ինչ է կարծում առհասարակ արտաքին ուժերի, երկրների, մասնավորապես նույն Ռուսաստանի մասնակցությունը եւ կամ ազդեցությունը լինելու է, դուք հիմա տեսնում եք նման ազդակներ, քանի որ մենք տեսանք Մոլդովայի օրինակը, օրինակ վերջերս։ Հայաստանում ինչ իրավիճակ է լինելու, արդյոք սպասել Ռուսաստանի մասնակցությանը եւ կամ ազդեցությանը եւ ինչպես նաեւ հակազդել դրան։ Տեսեք, Ռուսաստանը դա մի պառաված բան է, չգիտեմ, կախարդ կին է սենց ինձ համար։ Ինքը ուրիշ ձև չունի։